Տեղեկատվություն տնօրինողը, պետական և տեղական ինքնակառավարման մարմինները, պետական հիմնարկները, բյուջեներից ֆինանսավորվող կազմակերպությունները, ինչպես նաև հանրային նշանակության կազմակերպությունները և դրանց պաշտոնատար անձինք, օրենսդրությամբ սահմանված կարգով մշակում և հրապարակում են իրենց կողմից տեղեկություն տալու կարգը, որը փակցնում են իրենց գտնվելու վայրում բոլորի համար տեսանելի տեղում։ Յուրաքանչյուր անձ իրավունք ունի ծանոթանալու իր փնտրած տեղեկությանը և դա ստանալու նպատակով օրենքով սահմանված կարգով հարցմամբ դիմելու տեղեկատվություն տնօրինողին և ստանալու այդ տեղեկությունը։ Գրավոր հարցման մեջ նշվում է դիմողի անունը, ազգանունը, քաղաքացիությունը, բնակության, աշխատանքի կամ ուսումնական հաստատության գտնվելու վայրը։ Գրավոր հարցումը պետք է ստորագրված լինի։ Իրավաբանական անձի դեպքում դրա անվանումը գտնվելու վայրը։ Գրավոր հարցմանը պատասխան չի տրվում հետևյալ 3 դեպքերում։ Երբ դա չի պարունակում վերահիշալ դրույթում նշված բոլոր տվյալները, երբ պարզվում է, որ հեղինակի ինքնությանը վերաբերող տվյալները կեղծ են, և երբ նույն անձի կողմից նույն տեղեկատվություն ստանալու նպատակով վերջին 6 ամսվա ընթացքում ուղարկված երկրորդ դիմումն է։ Դիմողը պարտավոր չէ հիմնավորել հարցումը։ Գրավոր հարցման պատասխանը տրվում է հետևյալ ժամկետներում։ Եթե գրավոր հարցման մեջ նշված տեղեկությունը հրապարակված չէ, ապա դրա պատճենը դիմողին է տրվում հարցումը ստանալուց հետո 5-օրյա ժամկետում։ Եթե գրավոր հարցման մեջ նշված տեղեկությունը հրապարակված է, ապա տվյալ հրապարակման միջոցի, վայրի և ժամկետի մասին տեղեկությունը դիմողին է տրվում հարցումը ստանալուց հետո 5-օրյա ժամկետում։ Եթե գրավոր հարցման մեջ նշված տեղեկությունը տրամադրելու համար անհրաժեշտ է կատարել լրացուցիչ աշխատանք, ապա այդ տեղեկությունը դիմողին տրվում է դիմումը ստանալուց հետո 30-օրյա ժամկետում, որի մասին հարցումը ստանալուց հետո 5-օրյա ժամկետում գրավոր տեղեկացվում է դիմողին նշելով հետաձգման պատճառները և տեղեկությունը տրամադրելու վերջնական ժամկետը։ Եթե տեղեկատվության տնօրինողը չունի փնտրվող տեղեկությունը, կամ դրա տրամադրումը իր լիազորությունների շրջանակից դուրս է, ապա նա այդ գրավոր դիմումը ստանալուց հետո 5-օրյա ժամկետում պարտավոր է դրա մասին գրավոր տեղեկացնել դիմողին, իսկ հնարավորության դեպքում նաև նշել տեղեկատվություն տնօրինողի այդ թվում արխիվի գտնվելու վայրը, որն ունի տվյալ տեղեկությունը։ Տեղեկատվություն տրամադրելուց ապօրինի հրաժարվելու կամ ոչ հավաստի տեղեկատվություն տրամադրելու, ինչպես նաև տեղեկատվության ազատության մասին օրենքով սահմանված կարգի այլ խախտումներն առաջացնում են քրեական և վարչական օրենսգրքերով նախատեսված պատասխանատվություն։